Քվյարկիր ընդդեմ գողապետության, հանուն հանրապետության։ Շիրինյան, Բաբաջանյան ժողովրդավարների դաշինք։ Համար 18։ Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, հյուրընկալել է Ազգային ժողովրդավարական բևեռի վարչապետի թեկնածու Վահե Գասպարյանին, պարոն Գասպարյան, բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Նախընտրական քարոզարշավ օր 11-րդ քաղաքական խոսքին փոխարինելու է եկել հայոյանքը երբեմն սեռական բնույթի, փոխադարձ մեղադրանքներ, կոմպրոմատներ, եթե ամփոփենք այս 11 օրերը, ինչ ունենք քաղաքական գործիչների, նրանց թիմակիցների հռետորաբանությունը ինչպես է գնահատում։ Ցավոք ունենք քաղաքական գործիչներ, այլ ոչ թե պետական գործիչներ, որտեղ եթե քաղաքական գործիչները մտածում են հաջորդ ընտրությունների մասին, պետական գործիչները մտածում են հաջորդ սերունդների մասին։ Ավելին ասեմ, այսպես կոչված քաղաքական գործիչները ընդամենը մետրոպոլիայի կամ Կրեմլի տիկնիկներն են, որոնք կատարում են Կրեմլի պատվերը։ Այն, որ դուք ասացիք եւ իրավացի եք, քարոզարշավը ուղեկցվում է հայոյանքի խոսքով, ցեխ շպրտելով, բամբասանքներով, ձայնագրություններ ներկայացնելով եւ այլն, դա սպասելի էր, ես վարքյան անգամ չէի կասկածում, որ դա լինելու է հենց այդպես երկու պատճառով, նախ որովհետև այո շատ լավ գիտեի եւ կարծում եմ մեր ամբողջ ժողովուրդն է հասկանում, որ այդ մարդիկ այդ ուժերը ասելիք չունեն, գաղափար չունեն, ծրագիր չունեն, լուծումներ չունեն, նրանց միակ նպատակը սևացնելով մյուսին կամ վերարտադրել իր ներկա իշխանությունը, եթե խոսում ենք ներկա ապիկարների մասին կամ եթե խոսում ենք նախկիների մասին, սևացնելով ներկանելին, կատարել ռևանշ եւ հետ գալ։ Եվ սա մեկ պատճառ, երկրորդ պատճառն այն է, որ այս նախկին ներկա կամ սև սպիտակ խաղը, որը դեռևս սկսվել է 2018 թվականից, բոլորս հիշում ենք 18 թվականի քարոզարշավը եւս անցավ այդ կարգախոսի ներքո, այդ տրամաբանության մեջ, սա պատվիրված խաղ է, սա շոու է, որը պատվիրել է Կրեմլը, եւ որը նպատակ ունի ժողովրդին շեղել այլընտրանքային ազգային ուժերից կամ ուժից, եւ այսպես կոչված միակ ընտրության նախկիններ կամ ներկաներ, սևեր թե սպիտակներ մեջ տնելով, ստիպել ժողովրդին ընտրություն անել այս երկու իրենց կարծիքով միակ բևեռների միջև, ուժերի միջև, այդ բևեռ բառը չօգտագործենք, եւ սա նպատակ է հետապնդում վերարտադրել գաղութային համակարգը, պետական կառավարման գաղութային համակարգը, այսինքն Եթե Նիկոլ Փաշինյանի մնալու պարագայում եւ թե նախկինների վերադառնալու պարագայում արդյունքը կլինի նույնը, մենք կունենանք նույն կեղեքիչ քրեաօլիգարխիկ գաղութային համակարգը, որը ծառայում է Կրեմլին։ Հասկանում եք, մենք պիտի հասկանանք մեկ պարզ բան, 30 տարի շարունակ լինելով թղթի վրա անկախ պետություն, մենք եղել ենք կիսագաղութային, նեոգաղութացված երկիր, որը գոնե պաշտպանական եւ արտաքին քաղաքականության վարման առումով մեղմ ասած կոնսուլտացիաներ է վարել Կրեմլի հետ, իսկ իրականում փաստորեն ղեկավարվել է Կրեմլի կողմից։ Դա սկսվել է Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, որը այդ ամենի այդ քաղաքականության այսպես կնքահայրն է եղել եւ հետո էստաֆետայի փայտիկը փոխանցել է հաջորդներին Ռոբերտ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին եւ վերջինս արդեն այսպես հեղափոխության տեսքով Նիկոլ Փաշինյանին, ուրեմն
Լևոն Տեր-Պետրոսյանը ընդհանրապես հիշողությունը լավ բան է, ես ձեզ որպես իմ խոսքերի ապացույց կառաջարկեմ մեկ բան հիշել, եթե հիշում եք 98 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը այսպես ջղաձիկ ելույթ ունեցավ եւ ասաց, որ պատերազմի ուժերը նրան ստիպում են, որ նա հեռանա եւ նա կհեռանա երկրի շահերից ելնելով, կարծում եմ որոշ մարդկանց մոտ աչքերը թրջվեցին այդ հուզումնալից պահից եւ մենք խոսեցինք հեղաշրջման մասին, բայց ինչ տեղի ունեցավ դրանից հետո նախ Ռոբերտ Քոչարյանը սկզբից հայտարարեց, որ իր տեխնացիոնը չի դնի սպասվող արտահերթ նախագահական ընտրություններին, հետո դրեց տեխնացիոնը, հաղթեց այդ ընտրությունները ճակերտներով եւ Ռոբերտ Քոչարյանի ինագուրացիայի արարողությանը ոչ միայն Լևոն Տեր-Պետրոսյանը ներկա էր, այլև ժպիտը դեմքին սեղմեց նրա ձեռքը եւ շնորհավորեց նրան։ Ահա այդ էստաֆետի փայտիկի փոխանցման իմաստը, որը որ այս անգամ ներկայացվեց որպես այսպես կոչված հեղաշրջում եւ այլն։ Ասած այն է, որ սա շոու է, հիմա ինչ ձևով կոնկրետ պատմական ժամանակաշրջանում դա կներկայացվի էական չի, էությունը մնում է նույնը։ Մենք գտնվում ենք կիսա գաղութացված, մենք կարելի է այսպես ասել Մոսկվայի պրոտեկտորատի տակ հանձնված պետություն ենք։ Մոսկվան այստեղ պրոտեկտորատ է հաստատել եւ հիմա ընդ որում այս ընտրությունները ինչի այսպես հապճեպ հայտարարվեց, եթե հիշում եք մարտի 16-ին այդ տխրահարճակ մոսկովյան պայմանագրի 100-ամյակի օրը մենք հանրահավաք արեցինք, դա մեր առաջի հանրահավաքն էր Ազատության հրապարակում, մենք դրանից առաջ Մատենադարանում էինք հավաքներ անում, բայց նույնիսկ այդ առաջի հանրահավաքը բավականին մարդաշատ էր, դրանից հետո եղավ շղնդալից ջահերով երթ դեպի ռուսական դեսպանատուն, որտեղ մենք բողոքի ձայնը բարձրացրեցինք եւ Նիկոլ Փաշինյանը այդ հանրահավաքից հետո 2 օր հետո ընդամենը հայտարարեց երկրում արտահերթ ընտրություններ անցկացնելու մասին, այն պարագայում, երբ ընդամենը շաբաթներ առաջ խոսում էր նրա մասին, որ ինչ ընտրություններ, ընդհանրապես ընտրությունների հանրային պահանջ չկա, դրա մասին խոսք չկա եւ այլն։ Այսինքն Կրեմլը տեսավ, որ երկրում սկսվում է ազգային զարթոնք, վերելք, որ ժողովուրդը դուրս է գալիս այս պատերազմից հետո առաջացած ապացիկ դեպրեսիվ վիճակից եւ կանխելու համար նշանակեց այդ ընտրությունները, հենց նշանակեց, պարտադրեց, քաղաքական պատվեր իջացրեց եւ որպես այդ ընտրությունների սցենար ընտրվեց այդ հին, ինչպես ասում են, փորձված մեթոդը, այն է նախկիներ, ներկաներ, սև, սպիտակ, այսինքն արտաքին միջամտությունը առանցքային է այստեղ։ Այո, անշուշտ, դա կարծում եմ միայն վարդագույն ակնոցներ կրողները դա չեն հասկանում, ժամանակի ընթացքում դրանք էլ կհասկանան։ Ես կարծում եմ, որ հիմա մենք պիտի ընտրություն անենք ոչ թե նախկին ներկա սև սպիտակի միջև, որտեղ դրանք իրականում նույն ապազգային կրեմլահաճո, կրեմլահպատակ թևերն են, այլ ապազգային ազգային ուժերի միջև եւ ազգային ուժերի մեջ ազգային ժողովրդավարական բևեռը միակ կազմակերպված մեծ պոտենցիալ ունեցող գաղափարային ծրագիր ունեցող այն թիմն է, որը մեծ շանսեր ունի, ես համեստ եմ ասում, մենք վստահ ենք, որ մենք մտնելու ենք խորհրդարան, շռնդալից ենք մտնելու եւ հիմա օգտվելով այս առիթից ես կցանկանայի դիմել մեր այն քաղաքացիներին, ովքեր հիասթափվել են թե նախկիներից, թե ներկաներից, իսկ դրանք ըստ սոցիոլոգիական հարցումների 45-ից 50%-ն են եւ շատերը դեռ չեն կողմնորոշվել։ Շատերը դեռ չեն կողմնորոշվել, բայց կողմնորոշվել են մեկ բանում, որ ոչ նախկիներին, ոչ ներկաներին ձայն չէ, դա հիմա որոշում են թե բայց համաձայն եք, որ իրականում պայքարը նրանց միջև է ընթանում, նախկինների եւ ներկաների։ Չէ, դա այդպես չէ, ես հիմա դրան է կանդրադառնամ եւ դիմելով այդ մարդկանց ես կցանկանամ ասել, որ բոլորովին չնսեմացնելով եւ չթերագնահատելով ազգային այլ ուժերին եւ կրկնում եմ ասելով, որ ազգային ժողովրդավարական բևեռը
Եկեք իրատեսորեն նայենք բաներին, հա, դեպքերին, զարգացումներին եւ փաստերին, ամենայն դեպս մենք միակ ուժն ենք առ այսօր, որը որ մի քանի ամիս շարունակ ի վիճակի է եղել շաբաթական կտրվածքով փողոց հանել մի քանի հազար մարդ, երթեր կազմակերպել, որը սկսել է երկխոսություն ԱՄՆ-ի հետ, նամակ ենք ուղարկել, պարոն Արապապյանն է գնացել պետ դեպի գործող ոչ թե պաշտոնատող մարդկանց հետ հանդիպել պաշտոնյաների եւ մենք հանդիպել ենք փող դեսպանի հետ եւ այլ եւ այդ ուժը ամենաիրական ուժն է որ շանսեր ունի հայտնվելու մտնելու խորհրդարան եւ դիմելով այդ մարդկանց ես կրկնում եմ չնսեմացնելով չթերագնահատելով ամենայն հարգանքով վերաբերելով այլ ազգային ուժերին այնուամենայնիվ ձայների փոշիացումը կանխելու նպատակով ես կոչ կանեմ այդ մարդկանց ձայն տալ ազգային ժողովրդավարական բևեռի։ Պարոն Գասպարյան, իրականում պայքարը դուք նշեցիք, որ չի գնում նախկինների եւ ներկաների միջեւ, բայց շատերն ասում են, որ հիմա պատերազմ է, սա ընտրություն չէ, այլ պատերազմ Ղարաբաղյան եւ հայաստանյան վերնախավերի, նաեւ նախկինների ու ներկաների միջեւ։ Ով շատերը։ Ով շատերը ով եւ քաղաքացիներից եւ ամենատարբեր ուժերի խմբերի ներկայացուցիչներ այս մասին են հայտարարում։ Այո, ես կներեք այդ հարցում ձեր հետ չեմ համաձայնվի, ես շատ ու շատ քաղաքացիների հետ զրուցել եմ, նրանք ասում են մենակ նախկինները չլնեն, մենակ սա չլնի, ինձ ասեք ով լնի։ Այսինքն նույնիսկ եթե կան մարդիկ որոնք այդպես են ներկայացնում ներկա իրավիճակը, կրկնում եմ, դրանք այն պատվեր կատարող մարդիկ են, ովքեր փորձում են հասարակությունը մոլորեցնել, որովհետև իրականում եւ Նիկոլ Փաշինյանը եւ նախկին բոլոր անխտիր ուժերը Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարած ՀԱԿ-ը, Սերժիկ Սարգսյանի ղեկավարած այդ պատիվ ունեմ դաշինքը, Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած այդ Հայաստանը, թե ոնց է կոչվում այդ դաշինքը, դրանք բոլորը կատարում են Կրեմլի պատվերը։ Դուք կասկածում եք, որ դրանցից ցանկացածը եթե գա իշխանության, հլու հնազանդ ծառայելու Կրեմլի շահերին, Ռուսաստանի Պուտինյան Ռուսաստանի շահերին։ Դա այն մարդիկ են, ովքեր դա էլ չեն էլ թաքցնում, նրանք ասում են, որ այստեղ խնդիրը Պուտինի հետ անձնական լավ հարաբերություններ ունենալն է։ Պարոն Ծառուկյանն ասում է, որ նոր հայտ բան պիտի պայմանագիր ստորագրենք ռազմաքաղաքական Ռուսաստանի հետ։ Ուրիխանյանը ասում է ընդհանրապես պիտի մտնենք Ռուսաստանի կազմի մեջ եւ լինենք անկախ Հայաստան-Ռուսաստանի կազմի մեջ։ Մի նոր նոնսենս են հորինել։ Չգիտեմ, Լևոն Տեր-Պետրոսյանը ընդհանրապես պարտվողական դիրքերից է հանդես գալիս, որ պիտի ռուսական փեշը պիշտին բռնենք, սապոգը լավ լպստենք, Ալիևի հետ ստորագրենք կապիտուլյացիայի պայմանագիր եւ սուսուփուս նստենք մեր տեղը։ Այսինքն սրանք բոլորը անցած էտապ են, ներկա իշխանությունն էլ է անցած։ Ռազմավարական դաշնակցից հրաժարում հնարավոր է։ Մենք չենք ասում, որ մենք հրաժարվելու ենք ռազմավարական դաշնակցից։ Մենք ասում ենք, որ ռազմավարական դաշնակիցը արդեն գոնե այս պատերազմից ի վեր ինքն է հրաժարվել Հայաստանից, հասկանում եք։ Եվ պետք է նոր ռազմավարական դաշնակից գտնել։ Ռուսաստանը հրաժարվել է Հայաստանից, հարգելի քաղաքացիներ, եկեք մենք մեզ ջայլամի քաղաքականություն չվարենք, մենք մեզ չխաբենք, ինչքան կարանք մենք մեզ խաբենք։ Ապրիլյանից հետո ինքներս մեզ չցանկացանք ստապ գնահատել։ Հիմա այս պատերազմից հետո էլ ենք մենք մեզ խապելու։ Երբ որ բոլորը ասում են, որ Ռուսաստանը դավաճանեց հայերին, ռուս քաղաքագետներն են ասում, ռուսական գլխավոր շտաբի բարձրաստիճան սպաներն են ասում, Շոյգուն է ասում, որ սա հսկա հիանալի օպերացիա էր հայ-թուրքական, թուրք-ռուսական օպերացիա էր։ Դուգինն է ասում, որ մենք չէինք կարող թույլ տալ հայերի հաղթանակը Կովկասում, հասկանում եք, այն Սերգեյ Կուրղինյանն է խոսում, մյուսները Լավրովն է խոսում, մոռացեք Արցախի կարգավիճակը, Պուտինը ասում է Արցախը բոլոր շրջանները դրանք Ադրբեջանի անկախտելի մաս են եւ այլն, էլ ինչ է պետք, այսինքն Լավրովի պլան 1-ը կատարեցին, Սասնա ծռերը, երբ որ ապստամբություն արեցին 16 թվականի հուլիսին, եւ այդ տղաները, երբ որ խոսում էին Լավրովի պլանի վտանգի մասին, որ ապրիլյան պատերազմը հենց այդ նպատակն էր հետապնդում, եւ նրանք կանխեցին Լավրովի պլանի իրագործումը 16 թվականի օգոստոս-սեպտեմբեր ամիսներին, ինչը որ արդեն որոշված էր, ոչ մեկ չէր հավատում։ Հիմա հասկացանք այդ տղաները ինչու գնացին այդ անձնազոհությանը, այնինչ եղավ 20-ի աշնանը պիտի լիներ 16-ի աշնանը։
Այդ տղաների հերոսության շնորհիվ մենք 4 տարի ժամանակ ունեինք պատրաստվելու պատերազմի, հասկանում եք, եթե դու ուզում ես խաղաղություն, դու պիտի պատրաստվես պատերազմի, լատինական բան կա, ասացված կա, sivi pace para bellum։ Եթե դու պատրաստ ես պատերազմի, դու կստանաս պատերազմ, եթե դու պատրաստ ես պատերազմի եւ կառուցել ես ազգ բանակ, ոզնու կոնցեպտի վրա հիմնված ազգ բանակ, զինել ես քո սահմանամերձ բնակչությանը, ձեռք ես բերել իրական դաշնակիցներ, որոնք քեզ չեն դավաճանի, փչացած զենք չեն վաճառի, հոպը չեն լռեցնի, հասկանում ես, հարցակվող երկիրը երկար կմտածի արժե արդյոք հարցակվել մի երկրի վրա, որը ունի ազգ բանակ եւ որը ունի ԱՄՆ-ի գլխավոր դաշնակցի կարգավիճակ։ Սա է 3 տարի շարունակ այս իշխանությունները, որոնք մեղադրում են նախկիներին, ոչինչ չարեցին պատերազմին պատրաստվելու համար։ Ելակ էին կերծնում մեր զինվորներին եւ ասում էին, որ մենք բանակում հիանալի բան արեցինք, բարեփոխումներ արեցինք։ Այսինքն ելակ ուտող զինվորին տարան գիտակցված եւ անգիտակից մահվան, ասելով, որ մենք մեղավոր չենք, մենք ստացանք նման ժառանգություն։ 3 տարի շարունակ ունենալով բոլոր տեղեկությունը այդ պատերազմի վտանգի մասին, հետախուզական տվյալներից սկսած այդ հուլիսյան դեպքերն էին դրա մասին խոսում, ոչինչ չարվեց պատրաստվելու պատերազմի։ Սա է մեր ասածը։ Մենք չենք ասում հրաժարվենք ռուսներից, մենք ասում ենք ռուսները մեզանից արդեն հրաժարվել են վաղուց, շարունակում են այդ քաղաքականությունը, հեռանում են Կովկասից տարբեր պատճառներով, թե Ռուսաստանի թուլացման պատճառով, ռազմական, տնտեսական եւ այլ, եւ թե Թուրքիայի հետ այդ պայմանավորվածության հետևանքով Ռուսաստանը Կովկասից հեռանալով ուզում է Կովկասը թողնել թուրքերին, որովհետեւ հետագայում երբ նա հույս ունի կարողանա նորից վերադառնալ Կովկասը նա թուրքերից ավելի հեշտ կվերցնի, քան ասենք Ամերիկայից, Ֆրանսիայից, եթե Կովկասը հայտնվի արևմտյան երկրների հովանու ներքո։ Սա պարզ քաղաքագիտական վերլուծություն է։ Սրա համար պետք չէ ինչ որ տաղանդավոր մարդ լինել, որ այս իրողությունը բոլորը նշում են 100 տարվա մեջ առաջին անգամ թուրքական բանակը Ախուրյան գետից էսկոմ հայտնվեց։ Ոնց հայտնվեց, ռուսը թույլ տվեց, չէ։ Ու հիմա ռուսները աղդամում մեր ակնայում կառուցում են ռուս-թուրքական հենակետ ուզում եք կոչեք դա ռազմաբազա ուզում եք կոչեք Էրդողանը Ալիևի հետ Շուշիում հռչակագիր է չէ ստորագրում սրանք մենք այս փաստերը չի խոսում ինչ որ բանի մասին որ մենք ասում ենք դուք խոսում եք Ռուսաստանի դեմ դուք խոսում եք լավ ինչքան կարելի է այս ցնորքները ժողովրդին կերակրել էլ ինչ արհավիրք պիտի լինի որ մենք հասկանանք որ մենք կանգնած ենք պետությունը կորցնելու վտանգի առջև Հասկանում եք։ Պարոն Գասպարյան, ձեր ծրագրերում եւս Հադրութի եւ Շուշիին հետ բերելու նպատակ կա։ Անպայման, մենք հանդես ենք գալիս, այո, մենք հանդես ենք գալիս, որ այն դիրքերից, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը պիտի ընդունվի, գնահատվի զուտ որպես կրակի դադարեցման փաստաթուղթ, զինադադարի փաստաթուղթ։ Ոչ ավել, ոչ պակաս։ Այսինքն Պիտի կյանքի կոչվեն միայն այն կետերը, որոնք վերաբերում էին կրակի դադարեցմանը եւ հումանիտար հարցերին, գերիների վերադարձ եւ այլ եւ այլ։ Առաջին նախագահը ասում է դա կարող է գլխացավալ Առաջին նախագահը եկեք մոռանանք այդ մարդու որևէ վճռորոշ ձայն չունի Հայաստանի Հանրապետությունը գոնե հիմա։ Առաջին նախագահը ես չեմ ուզում հիմա կտրուկ բառեր օգտագործել, ես խորհուրդ կտամ առաջին նախագահին այլևս վայելել իր թոշակային տարիքը եւ քիթը չխոթել քաղաքականության մեջ նա իր սև գործը արեց 90-ականներին երբ իջիկ դարձրեց ռազմի դաշտում ունեցած փարահեղ հաղթանակը եւ այն ժամանակ փոխարենը անելու այն ինչ Ադրբեջանը հիմա է անում մեզ հետ, այսինքն կապիտուլյացիա պարտադրելու, իսկ դրա համար բոլոր պայմանները կան, բոլոր, թող ոչ մեկը ինձ հակառակը չփորձի համոզել։ Կար հզոր հայկական բանակ, որը արդեն գրավել էր Արցախի մեծ մասը, ասենք Լեռնային Արցախի, կար թուլացած, կազմալուծված, քայքայված պետություն եւ բանակ ունեցող Ադրբեջան։ Նպաստավոր պայմանների մասին Տեր-Պետրոսյանն էլ է խոսում, բայց ասում է չթողեցին։ Ինքը ոչ թե չթողեցին, այլ ինքը հլու հնազանդ ծառայեց Կրեմլին այն ժամանակ եւ ստորագրեց ընդամենը Բիշկեկյան այդ խայտարակ զինադադարի փաստաթուղթը, որովհետեւ Կրեմլին պետք էր, որ այդ կոնֆլիկտը մնա ծխացող վիճակում, չլուծված վիճակում, որ
այդ կոնֆլիկտի շնորհիվ Կրեմլը վերահսկի բաժանիր որ տիրես սկզբունքով եւ Ադրբեջանին եւ Հայաստանին, իսկ Ադրբեջանը շունչ քաշելու, բանակը վերազինելու ժամանակ ստացավ, որ հետո ռևանշի հասնի, ինչը որ եղավ։ Այնպես որ Լևոն Տեր-Պետրոսյանի Հավուր պատշաճի գնահատականը թե հայկական Նյուրնբերգում եւ թե պատմությունը դեռ պիտի տա։ Հիմա Ինչպես ենք հետ բերելու Շուշին եւ Հադրութը։ Մենք հայտարարելու ենք, որ այդ փաստաթուղթը կրակի դադարեցման փաստաթուղթ է միայն ու միայն։ Ըստ այդ փաստաթղթի, եթե հիշում եք, այնտեղ գրված է, որ կողմերը կանգնում են այնտեղ, որտեղ նրանք կանգնած են եղել նոյեմբերի 9-ի դրությամբ։ Վերջ, եթե զինադադար է, ուրեմն կողմերը կանգնում են, ինչ է նշանակում հետո ինչ որ պայմանավորվածությունների համաձայն առանց կրակոցի հայկական բանակը հետ է քաշվում։ Այսինքն կողմերը պիտի վերադառնան նոյեմբերի 9-ի դրությամբ զբաղեցրած դիրքերը 1, դեօկուպացիա պիտի կատարվի Շուշիի Հադրութի շրջանները 2 եւ ինքնիշխան ազգային ինքնիշխան պետություն եւ իշխանություն ունեցող Հայաստանը պիտի արդեն իր մեջքի ետևում ունենալով իրական հզոր դաշնակիցներ, ինչպիսիք են ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան, պիտի արդեն բանակցային սեղանի շուրջ Մինսկի խմբի ձևաչափով վերսկսի բանակցությունները Արցախի հարցի համապարփակ կարգավորման շուրջ, որը ենթադրում է կարգավիճակի հարցը։ Կներեք, ավարտեմ, սա կարևոր է, որովհետև կարող է մյուս հարցերը։ Դուք կարծում եք սկուտերի վրա մեզ պետք է մատուցի Ադրբեջանը, Շուշին եւ Հադրութը։ Այո, այս օրերին հսկայածավալ աշխատանքներ են եթե հիմա միջև վերջ թողեք, այդ հարցին եք պատասխանը։ Ուրեմն Արցախի հարցի լուծումը 3 տասնամյակ շարունակ տարվել է կեղծ փակուղային, փակուղի տանող ճանապարհով դիտավորյալ Կրեմլի պարտադրանքով։ Որն է այդ ճանապարհը։ Ժողովուրդների ինքնորոշման իրավունք, անկախ Արցախ, երկրորդ հայկական պետություն, ստացանք անկախ Արցախ, ստացանք Արցախի ճանաչում, ստացանք խաղաղություն։ Ուրեմն երբ որ դու ասում ես ժողովուրդների ինքնորոշման իրավունք, դա ենթադրում է Արցախի, ոչ թե Արցախի, այլ Ղարաբաղի, դրանք տարբեր բաներ են։ Ղարաբաղը դա լղիմն է, Արցախը դա Արցախն է։ Համար այստեղ բառախաղ չի, այստեղ կա բովանդակային լրջագույն տարբերություն։ Ղարաբաղի բնակչությունը ինքնորոշվում է լղիմ տարածքի սահմաններում, այսինքն ԽՍՀՄ վարչական միավոր հանդիսացող Ստալինի չարաբաստիկ մատիտով գծած միջազգային հանրության կողմից չճանաչված այդ միավորում, հետևաբար մնացած բոլոր տարածքները, այսինքն շրջապատող շրջանները, այդ 7 շրջանները, որոնք Լևոն Տեր-Պետրոսյանի, Սերժիկ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի կամ Նիկոլ Փաշինյանի համար գրավյալ տարածքներ էին կամ բուֆերային զոնա, անվտանգային գոտի, ինչպես ուզում ես կոչի եւ կոչվում էին Քալբաջար, Լաչին, Ջաբրայիլ, Զանգելան, Ղուբաթլի, մեր համար դա Քարվաճար, Քաշաթաղ, Կովսական, Սանասան, Ջրակնա, Ակնան են, մեր պատմական եւ օրինական հայրենիքն է եւ մենք ասելով որ Արցախի հարցը, հետեւաբար այս տրամաբանությամբ այդ շրջանները դառնում են օկուպացված, հետեւաբար ենթակա են վերադարձման, հետեւաբար մենք դառնում ենք օկուպանտ, որտեղ գրավել ենք այդ շրջանները, չէ՞ միջազգային հանրության տեսանկյունից։ Եվ արդեն 3 տարի շարունակ բանակցում ենք Key West, Մադրիդ, Կազանյան, Լավրովյան, չգիտեմ ինչ, այսինքն 5 շրջան տանք, հետո 2-ը, չէ, 7 տանք, հետո 7-ը փոխարենը ինչ ստանանք, կարգավիճակ, հետո իջեցրին շեմը մինչև խաղաղություն, ոչ կարգավիճակ ստացանք, ոչ խաղաղություն ստացանք, ոչ այդ տարածքները պահեցինք եւ օկուպանտի այդ պիտակից չազատվեցինք։ Որն է լուծումը։ Արցախի հարց որպես այդպիսին գոյություն չունի։ Արցախի հարցը հանդիսանում է հայկական հարցի բաղկացիչ մաս։ Գոյություն ունի հայկական հարց եւ Հայաստանի Հանրապետությունը, առաջի հանրապետությունը հանդիսացել է միջազգային հանրության կողմից, ազգերի լիգայի կողմից ճանաչված երկիր իր ճանաչված սահմաններով։ Վուդրո Վիլսոնյան որոշումը Սևրի հետ չբանանեք, չխառնեք, դրանք տարբեր փաստաթղթեր են։ Վուդրո Վիլսոնյան որոշումը, որի վրա դրված է ԱՄՆ մեծ կնիքը Great Seal of USA, եւ որը այդ կնիքը դնելուց հետո ստանում է օրենքի ուժ, վաղեմության ժամկետ չունեցող Ամերիկայի օրենքի ուժ, եւ որը որոշում է արևմտյան սահմանները Հայաստանի եւ Թուրքիայի, եւ
արևելյան սահմանները այդ հանրապետության ճանաչվել էին Փարիզյան խաղաղ վեաժողովի հատուկ հանձնախմբի զեկույց առաջարկով փետրվար 24 1920 թիվ ըստ որոնց եւ այդ ստորագրության տակ այդ որոշման տակ դրված է Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Ճապոնիայի, Իտալիայի ստորագրությունները եւ այդ որոշումը հավանության էր արժանացել ԱՄՆ կողմից եւ կցվել էր Վուդրո Վիլսոնյան իրավարար վճռին, հետեւաբար Վուդրո Վիլսոնյան իրավարար վճռի մի ամփոփ փաստաթուղթ էր, որը որ որոշում էր Հայաստանի Հանրապետության բոլոր օրինական սահմանները արևելյան, արևմտյան, հյուսիսային, հարավային եւ ըստ այդ որոշման Արցախը, Ղարաբաղը չէ, Արցախը, այսինքն բոլոր շրջաններով հանդերձ, Գարտմանքը, այսինքն դաշտային Արցախը եւ Նախիջևանը հանդիսանում էին Հայաստանի Հանրապետության անկախտելի մաս։ Այսա պիտի աներ Լևոն Տեր-Պետրոսյանը 1991 թվականին, եթե նա որոշեր դառնալ պատմության կողմից ընձեռնած իր այդ հնարավորությունը օգտագործել, շանսը օգտագործել եւ դառնալ նորանկախ Հայաստանի Արամ Մանուկյանը։ Փոխարենը նա դարձավ նորանկախ Հայաստանի Միկոյանը կամ Սարգիս Կասյանը եւ գնաց այլ ուղիով։ Նա պիտի հռչակեր Հայաստանի նորանկախ Հայաստանը առաջի հանրապետության իրավահաջորդ եւ ասեր, որ Արցախի հացի լուծումը մենք տեսնում ենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման ներքո եղել է Հայաստանի Հանրապետություն իր ճանաչած սահմաններով, հետո 1920 թվականին Կարմիր բանակը, ռուսական խորհրդային Կարմիր բանակը 11-րդ թուրքական քեմալական զորքի հետ համատեղ նախորոք պլանավորած ագրեսիայի արդյունքում օգոստոսի 20 թվականի Լենինեենվերի հետ գաղտնի փաստաթուղթ ունի, որը պարոն Արապապյանը պեղել եւ գտել է գերմանական արխիվներում կամ ամերիկյան արխիվներում, պայմանավորվել էին համատեղ ագրեսիա, սկզբից թուրքերն են հարձակվում, հետո ռուսները, իբր ռուսները մտնում են, որ փրկեն մեզ թուրքերից, հետո Մոսկվայի պայմանագիրը ծնվեց եւ այդ հողերը բաժան արվեցին։ Սա է այդ դեպքում տարածքների հարցը մեջից դուրս է գալիս, որպես այդպիսին այլևս չկա, օկուպանտի դերում հայտնվում է Ադրբեջանը, այլ ոչ թե մենք։ Մյուս ձեր հարցի պատասխանը սկուտերի վրա, իհարկե սկուտերի վրա չեն տա, բայց եթե մենք ունենք նման հզոր արգումենտներ, օրինական, ազգերի լիգայի կողմից ճանաչված, եթե մենք ունենք մեր մեջքի հետևում դաշնակիցներ, եւ եթե մենք որպես պետություն դիմում ենք միջազգային դատարանին, ասելով, որ այս պատերազմը անօրինական էր, հիմա կզարմանաք, ինչա նշանակա, կան պատերազմներ օրինական եւ անօրինական, այսինքն դու կարող ես վարել մի պատերազմ, որը որ քո համար օրինական է, ոչ մեկ չի կարող քեզ մեղադրի, որտեվ դու պաշտպանում ես սեփական հողը, եւ կարող ես վարել պատերազմ, որը անօրինական է, որտեվ դու սանձահարել ես այդ պատերազմը, դու օգտագործել ես ռազմական արգելված զինատեսակներ, ֆոսֆորային ռումբեր եւ այլն, կասետային եւ այլն, եւ օգտագործել ես այդ բայևիկների, տերորիստների ուժը, հա? Դրա մասին 44 օր բարձրաձայնում ենք նաեւ դրանից հետո։ Պետականորեն դա չի արվել, հետեւողականորեն դա չի արվել, ոչ թե պիտի բարձրաձայնենք ինտերվյուներում, այլ պետական մակարդակով դիմել ՄԱԿ-ին, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, ՄԱԿ-ի քրեական, ՄԱԿ-ի միջազգային դատարանին փաստերով եւ հիմա Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը մեծ աշխատանք տարավ եւ փաստերով ներկայացրեց միջազգային հանրությանը։ Գրասենյակը բրավո իր գործը արեց, բայց դա պիտի աներ Հայաստանի վարչապետը։ Դրանք տարբեր մակարդակներ են, հասկանում եք։ Եվ այդ ժամանակ Ալիևը կհայտնվեր Միլոշևիչի, Կարաջիչի հետ միասին նույն կարգավիճակում եւ այսպես միջազգային իրավունքի մեջ կա այսպիսի մի բան, որ ասում է հանցագործությամբ ձեռք բերված արդյունքները չեն ծնում իրավունք։ Հանցագործությամբ ձեռք բերված արդյունքները չեն ծնում իրավունք։ Այսինքն, եթե դու հանցագործություն կատարելով ինչ որ մի բան ես ստացել, դա չի նշանակում, որ դու այդ բանին տիրանալու իրավունք ունես։ Ես եթե վաղը ներխուժեմ ձեր բնակարան եւ գողանամ ձեր, ասենք, ոսկեղենը, եւ հետո ասեմ դա իմն է, դա իմը չի դառնա, որտեվ ես այդ ոսկեղենին տիրացել եմ անօրինական կերպով։ Դուք դա ինձ չեք նվիրել կամ զիջել, հասկանում եք։ Սա է։ Մենք սրա մասին ինչի չենք խոսում, որովհետեւ կա գաղութացված վիճակ եւ Կրեմլի թելադրանք։ Պարոն Գասպարյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ։
Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ զրուցումը ազգային ժողովրդավարական բևեռի վարչապետի թեկնածու Վահե Գասպարյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։ Հայաստանի վատթարագույն անցյալը, կողոպտված անցյալը իր դերակատարներով մոբիլիզացել է պետության դեմ, ոչ թե պարզապես, որ իրենք խորհրդանում տեղ ունենան, ընտրություններում ձայն հավաքեն, ոչ, իրենց նպատակը բացարձակ այլ է, իրենք գրոհելու են պետության դեմ։ Մրցույթ է Ռուսաստանի հետ հարաբերությունների հետ խորացում։ Ես միշտ ասում եմ, իսկ ինչքան եք ուզում խորանալ, կարող է խեղդվեք, այնքան եք խորացել։ Բայց սա Ռուսաստանի դեմ չի, այլ մեր համար է։ Մենք իսկապես ունենք աշխարհի բարձր տեխնոլոգիաների ոլորտում աշխատող հայրենիներ, որոնք շատ տարիներ առաջ փորձել են իրենց ընկերությանը բերել այստեղ, չեն հետաքրքրվել, չեն թողել, այժմ մենք բերելու ենք, բոլորին բերելու ենք, եւ բերելու ենք միասին կառուցելու մեր երազանքի երկիրը, որը այլևս պարտություն չի ունենալու, որի հասարակությունը այլևս գլխիկոր եւ կոտրված չի քայլելու դեպի այդ Հայաստան։ Մենք եկել ենք Հայաստանի գողապետության, քրեաօլիգարխիայի, մաֆիայի որջերից մեկը ազդարարելու համար մեր կարգախոսը ընդդեմ գողապետության, հանուն հանրապետության, Հայաստանը վերջին արհավիրքից հետո, պատերազմից հետո պետք է ունենա ուժեղ իշխանություն եւ ոչ պակաս ուժեղ ընդդիմություն։ Եվ մենք պատրաստ ենք լինել լավագույն ընդդիմությունը, եթե մեզ վստահեք այդ մանդատը, պատրաստ ենք լինելու ամենալավ իշխանությունը, եթե մեզ կվստահեք լինել այդպիսին, հասկանալով, թե ինչ արհավիրք է նախապատրաստվում մեր հայրենիքի դեմ, մենք ամեն ինչ դրել ենք մի կողմ եւ ներքին ու արտաքին թշնամիների այս գործակցությամբ ստեղծված սպառնալիքների դեմը առնելու միջոցներ ենք փնտրում եւ այս դաշինքը մեծապես ստեղծվել է նաեւ որպես պատնեշ թիկունքային ապահովում մեր պետության ու պետականության։ Պարզ է, որ մեր հայացքը, ձեր հայացքը եւ Հայաստանի հայացքը արծվի հայացք է։ Մենք ոտքի տակ նայել չգիտենք։ Ովքեր կկանգնեն Հայաստանի փառքի ճանապարհին, հայտնվելու են գետնի տակ։ Հայաստանում լիբերալիզմի ավանդակ մեր ամբողջ ընդերքը հանձնվել է չգիտես ում, օտարին,
կիսաօտարին, օտարի անվան տակ թաքնված կողոպտիչներին։ Բայց մենք դիմանանք մի բան, ընդերքը դա մեր ժողովրդի սեփականությունն է։ Հետևաբար դա չի կարող լինել բացառապես մասնավորի։ Եվ մենք պնդում ենք, որ Հայաստանում ընդերքը պետք է պետականացվի, գոնե նվազագույնը 51% պետական փայաբաժնով։ Հստակ ասում եմ, ես անձամբ պետականակենտրոն եմ։ Դրա համար կհամագործակցենք ցանկացածի հետ, սատանայի հետ, ովքեր Հայաստանի պետություն կստեղծեն եւ կլինենք ողերին թշնամի կողոպուտի թալանի մասնակիցներին։ Արդար չի, որ երկրորդ նախագահը հայերեն չգիտի եւ քրեական գործով իր ազգանունը մի կերպ նկարել է քնել փոքրատառով։ Այն վախը, որը Ռոբերտ Քոչարյանի մոտ եղել է այս 1.5 տարի, 2 տարվա ընթացքում, ես տեսել եմ դահլիճում։ Այնպես որ Ռոբերտ Քոչարյանը այնքան հզոր չէ եւ այդ հերոսը չէ, որ իմ ժողովուրդը հանկարծ շրջվի ու հերոսի կերպարը փորձի նույնացնել նրան։ Ես ասեմ, որ առերես հարցաքննություններից էլ սենյակից փախել է, այդպես էլ արձանագրել են, որ այսինչը ցուցմունք տվեց Ռոբերտ Քոչարյանը փախավ քննչական սենյակից։ Այս ողորմելիները, որ սեփական ժողովրդին գնդակահարել են ու հերոսի անուն են փորձում վաստակել, վիրավորում են մյուս հերոսներին եւ մեր երեխաները շատ զգուշ պիտի լինեն։ Հերոսը ոչ հորեսույց տարբերակելու հարցում։ Եթե մի ժողովուրդ ազատության իդեալը սեփականացրել է, նա երբեք դա չի տալու։ Բացառված է ոչ ոչրագործի, ոչ փողատերի, ոչ էլ օտարպետության ազդեցության կամ ուղղակի գործակալի, դա բացառված է։ Վերակառուցում լինելու է, այո, փոփոխություններ անպայման լինելու է, եւ մենք գնալու ենք մոդեռնացման ճանապարհով վերակազմակերպելով Հայաստանը, բայց դա ծանր է լինելու, ճանապարհին կորուստներ են լինելու, եւ դա անխուսափելի է։ Կորուստը միայն ֆիզիկականը չէ, բարոյական է։ Եվ այդ կորուստը լինելու է Հայաստանի աղբը, գողապետությունը, որին մենք երջանկությամբ եւ ծափարություններով ճանապարհ ենք տնում։ Համաձայն եք թե չէ։ Որքան բարձր լինի մեր ժողովրդավարության մակարդակը, այդքան անվտանգ է լինելու մեր պետությունը։ Մենք պիտի գտնենք մեր շահերը ձևակերպելու եւ պաշտպանելու միջոցն ու եղանակը։ Եվ մենք մեր ժողովրդավարների դաշինքով ունենք պատկերացում, ըմբռնում, գիտելիք եւ ամենակարևորը կարողություն եւ կամք գնալու այդ լուծումների ետևից։ Ուրեմն բոլորոսի գործ եւ դեպի հաղթանակ։ Հունիսի 18-ին երեկոյան ժամը 19:00-ին Հյուսիսային պողոտայում կկայանա Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքի ամփոփիչ հանդիպում։ Ընդդեմ գողապետության, միացիր հայոց պետականության թիկունքի պաշտպանության։ Հունիսի 18-ին ժամը 19:00-ին եղիր Հյուսիսային պողոտայում։